Հայկազյան համալսարանին գազմագերբությամբ հայ ավետարանական առաջին եկեղեցվոյ մեջ տեղի ունեցավ յուրահատուկ եւ եզակի ձեռնարկմը, որն ընթացքին անգլերենով ներկայացվեցան հայ կրոներու գործեր, ինչպես նաեւ հայկական ցեղասպանության արհավիրքին ականատես եղած։ Օսմանյան գայսության մեջ միացյալ նահանգներու տեսպան Հենրի Մորգանտաուի եւ պատմապան Հերբերտ Ադամս Գիբենսեն վկայություններ։ Ընթերցումները կատարեցին Լիբանանի ֆիլհարմոնիկ նվագախմբի ղեկավար Հարութ Ֆազլյան, Հովանես Թումանյանի հինորդնությունը, Լիբանանի մեջ Հայաստանի Հանրապետության տեսպան Աշոտ Քոչարյան, Գիբենսեն վկայությունը, ամերիկյան Մենոնայթ կրոնական համայնքի Սուրյո եւ Լիբանանի մեջ գերտնական հանձնաղումի պատասխանատուներեն, Սարա Ադամս, Մորգանտաուին դպավորիչ վկայությունը, իրավապահության տասախոս եւ մարդու իրավունքներու պաշտպան Ուայել Խեր, Դարցյալ Մորգանտաուին կարևոր վկայությունը, Հայկազյան համալսարանի շրջանավար դիմամատտա, Գևորգ Էմինի Գոմիդասը Անաբադում Բոեմը, Պեմատիչ Կարմեն Լաբակի Կադյան, Սիամանտոյի Ապմոմոխիրը, Քրիստոնյա Իսլամ երկխոսության հանձնաղումի ընդհանուր քարտուղար Մոհամեդ Սամմակ, Մարո Մարկարյանի արտարություն բանաստեղծությունը, Լիբանանի մեջ կաթողիկե վարժարաններու ընդհանուր քարտուղար Հայր Մարուան Տաբետ, Հայր Ղևոնդ Ալիշանի զատկվան երկը բանաստեղծությունը, Հայդակրին ընդդացքին ներկաները դիտեցին դեսայիրիզները, Քրող Պիտեր Բալակյանի եւ դոկտոր Արմենակ Հայգազյանի տոր, դոկտոր Ալեն Ստրեչնի խոսքերեն։ Գեղարվեստական Հայդակրին իր մասնակցությունը բերավ հայրենի սոպրանո Աննա Մայլյան, իր էթնովոկալ տրիոին, Ալինա Ավակյանի, Հասմիկ Զաքարյանի եւ Տաշնագահարուհի Էլեն Գիրագոսյանի հետ, մեկնաբանելով Գոմիդասի Ախմարալ ջանը, Մխիտար Այրիվանեցի Սիրդիմ Սասանին, ներսե շնորալի Կովյա Երուսաղեմա, իսկ Զաքար Քեշիշյանի խմբավարությամբ համազգայինի այկ եւ հայ ավետարանական արմիս երգչախումբերը Հայդակրին վերջավորության երգեցին Ով հայոց աշխարհը։